հաջողություն, մեկ անգամ ուզում եմ ձեր հետ լինել, չեմ ուզում ձեր հետ լինել, վաճառեք, հետո կառավարության որոշում ենք մենք ընդունում, հետո փոշմանում, ասում եմ, ես չեմ գնում եւ այլն։ Մենք դեռ փոխնախարարին եմ եղած, մենք կոռուպցիոն ռիսկերի մեջ են ներգրավում։ Ճիշտ չէ դա։ Եթե կոռուպցիոն ռիսկերի մեջ են ներգրավում, թող քրեական գործառույթը։ Դե հարուցվածը բաց։ Դե քրեական գործը կապացուցի ով եմ եղավոր, ով ոչ։ Անձամբ ես մի քանի անգամ շփվել եմ, իմ համար դյուրին չէ, երբ որ կառավարության ղեկավարությանը համոզում ես, որ պետք է գնել կազմակերպության 20%-ը, որը մասնավոր սեփականությունն է, եւ այնուհետեւ սեփականատերը հրաժարվում է, ասում է ես հրաժարվում եմ, մեկ անգամ նորից որոշում, նորից հրաժարվում եմ։ Մենք այստեղ դուրս չենք եկել, այսպես երեխայական խավերի հիմնովին որոշում է ընդունված ռազմավարական հերանակարում այն կազմակերպությունը, որ մենք որոշում ենք ընդունել հակաօթային պաշտպանության խնդիրները լուծելու, մեր համար այսօր մեր պայմաններին համապատասխանող։ Իսկ ինչու է բացառում, որ փոխնախարարը կոռուպցիոն խնդիրների մեջ կարող է լինել։ Որովհետև փոխնախարարի գործունեությունը հենց այսօր ես ֆինանսական ծախսերի մասին պետք է հաշվետվություն իրականացնեմ 2014 թվականին, եւ մեր ֆինանսների կառավարման համակարգը այսօր արդեն իսկ իր ձևավորման վերջնական փուլում է, որտեղ որ ռազմավարական պլանավորում, բյուջետային պլանավորում, բյուջեի իրականացում, հաշվետվություններ, աուդիտի իրականացում, այդ շրջափուլում մենք ամբողջությամբ վերահսկողություն իրականացնում ենք։ Այն խնդիրները, որոնք որ վերաբերում են փոխնախարար Ալեք Միրզաբեկյանին, պաշարժ կերպով իրականացնում ենք։ Շնորհակալություն։